Մեկ անգամ եվ շնորհավորում եմ, վստահ եմ, որ ձեր գործունեության ընթացքում հայ-գերմանական հարաբերությունների նոր ժամանակաշրջան կսկսվեն։ Եվ դուք շատ ճիշտ նկատեցիք, որ վերջին ժամանակներս Հայաստան-Գերմանիա հարաբերությունները ակտիվ զարգացում են ապրում։ Այս իհարկե կարող եմ արձանագրել, անկախ Հայաստանի և Գերմանիայի դաշնային հանրապետության հարաբերությունները միշտ բարձր մակարդակ են եղել։ Եվ ասեմ, որ 90-ականներին առանձնահատուկ էր հատկապես Գերմանիայի դաշնային հանրապետության դերը Հայաստանի արդարադատության համակարգի կայացման գործում, և դրա արդյունքն է, որ մենք և սահմանադրական փոփոխություններ ենք արել, և օրենսդրական դրճագույն աշխատանքներ ենք կատարել, որպեսզի Հայաստանում իսկապես ժողովրդավարական ինստիտուտներ կայանան։ Իհարկե պակաս կարևոր չի եղել նաև տնտեսական համագործակցությունը, և այդ երկու բնագավառներում հատկապես սերտ համագործակցություն կային։